Pare colorin, cerede mies angelan, iskete du noris ais alikum, ies nagarum em DIY videoner, cerke ashkhadankner, yev nagarchagan hedakerkir teknikner. Bajanortakervir im alikin yev sekhmir zankaga, vorpesi patche tognes im hedaka videonera. Aisor anelu enk mi hat shat hajeli yev hesht DIY, nagarelu enk t-shirti vra, poker yerekhu het miasin, Եվ արդյունքում ստանալու ենք սենց մի բան։ Տիշերտի վրա նկարելու համար մեզ անհրաժեշտ է սպիտակ տիշերտ և գդորի վրա նկարելու համար նախատեսված ներգեր։ Դե ինչ եթե հետաքրքրեց, ապա մնացեք ինձ հետ։ Այստեղ նկարել եմ I'm an artist, գդրել եմ, բացում եմ և կպցնում եմ տիշերտին մեջտեղը։ Իսկ հիմա երեխուն ձերկը ներգում ենք այս ներգերով և հետ կտոնում ենք տիշրտին վրեն, սենց։ Ոգնում ենք երեխուն, որ նգարի այս տեկստին մեջ։ Հոսկով տողնում ենք նա նգարի, ոնց որ ինքը կծանգանա։ Ոչ ինչ եթե հետ կանել սիրուն չստացվի։ Եթե սիրում եք նգարել, թիտեք իմ նախորդ վիդյոն, որտեղ նգարում եմ ջինզե պաչկոնի վրա։ Հանում ենք այս ստիկերները։ Տեսնում եք դեղը թատարկը սպիտակ ամնացել։ Սպասում ենք մի օր, որպեսի չորանա, հետո 5 րոպե արդուգում ենք, որպեսի գույները ֆիքսվեն։ Եվ այսպես մեր տիշերտը պատրաստ է։ Եթե հավանեցիք այս DIY-ը թրեք լայք, իսկ եթե որոշեք դուք էլ պատրաստեք սենց մի հատ տիշերտ, ապա անպայման նկարեք, տեղադրեք ձեր Instagram-ի էջին մեջ և դագը դրեք այս հաշտագը։ Ես այս հաշտագով կմտնեմ Instagram և կտեսնեմ ձեր պատրաստած տիշերտը։ Այսօրվա համար այսքանը, չմոռանաք բաժանորդագրվելու իմ ալիքին, գանտիվենք հաջորդ վիդեոին։